Պայծառատես Նարինե Մկրտումյան։ Կյանքում մարդը հանդիպում է բազմաթիվ խնդիրների, բայց միշտ չէ, որ դրանք միայն կյանքի մարտահրավերներից են։ Երբեմն այդ դժվարությունները կարող են ունենալ ավելի խորքային պատճառներ, արտաքին ազդեցություններ, թուղթ ու գիր, էներգետիկ կապեր և կապանքներ, կուտակված բացասական էներգիա և այլ նման գործոններ։ Եթե զգում ես անեծքի ազդեցություն, տառապանք, անհաջողություններ ու կյանքի փակ ճանապարհներ, եթե քեզ հետ կրկնվում են նույն ցավոտ իրավիճակները, կա միայնության զգացում կամ բաժանում, ընտանիքում կա սառնություն, մշտական վեճեր ու լարվածություն, եթե ամեն ինչ կանգ է առել, իսկ բախտը կարծես հեռացել է քեզանից, եթե զգում ես չար աչք, վախի զգացում, ներքին անհանգստություն, ծանրություն, անբացատրելի հոգնածություն ու անհասկանալի անհաջողություններ, եթե քեզ հաճախ անհանգստացնում են վատ երազները, մղձավանջները և ապագայի հանդեպ անվստահությունը, մի մնա մենակ քո հարցերի հետ։ Նարինեն օգնում է տեսնել այն, ինչը շատերի համար մնում է անտեսանելի։ Վերին ուժերի կողմից փոխանցվող տեսողություններն ու տեղեկությունները օգնում են բացահայտել թաքնված պատասխանները և գտնել ճիշտ ճանապարհը։ Սիրո և հարաբերությունների հետազոտություն, ընտանեկան խնդիրների բացահայտում, թուղթ ու գիր, մաքրում, չար աչքի մաքրում, էներգետիկ բացումներ, բախտի ճանապարհների բացում, պաշտպանական ծեսեր, անհաջողությունների և փակված ճանապարհների պատճառների բացահայտում, տագնապների, վախերի և կյանքի հանդեպ անհանգստության մաքրում։ Նարինեից բազմաթիվ մարդիկ օգնություն են ստացել նույնիսկ այն ժամանակ, երբ արդեն կորցրել էին հույսը։ Երբեմն մարդու կյանքի վրա ազդող պատճառները մնում են անտեսանելի, սակայն Նարինեի համար դրանք տեսանելի և լսելի են։ Ճիշտ ժամանակին ստացված օգնությունը կարող է փոխել ձեր իրավիճակը։